ասելով նայած որ համայնքն ենք հասկանում երևի արագությունի մասին է խոսքը հիմնական տարբեր քայլերի են դիմում իհարկե գիտեմ որ հանրությունը ակնկալում էր ավելի այսպես բուրն արձագանք ինչպես նկար պատերազմի ընթացքում բայց ինչ-ինչ պատճառներով այդ արձագանքը շատ ավելի մեղմ է այսպես ասած դա կապված է շատ գործոնների հետ ներառյալ ժամանակը համընկել է ների հետ ինչպես նաև ինչ որ ապաթիա կա ինքնակազմակերպման խնդիրներ կան ներսում էլ համայնքներով խնդիրներ կան բայց ես կարծում որ հաջորդ շաբաթների ընթացքում դուք կտրուկ ակտիվացում կզգաք սպյուրքում նաև դա արդեն սկսվել է չգիտեմ որքան հետևեցիք բայց երեք լոս անջելեսի քաղաքապետի առանձնատան մոտ մեծ ակցիա էր տեղ ունեցել որի արդյունքում քաղաքապետը հստակ հայտարարություն արեց եւ խոստացավ միանալ նաեւ ավելի լայն աշխատանքների շրջանակին, որպեսզի Միացյալ Նահանգները չգիտեմ, մի քիչ ավելի ներգրաված լինեն Լաչինի Բերձորի ճանապարհի ազատականացման բացմամբ եւ կարծում դուք դա կտեսնեք նաեւ արդեն անցյալ կիրակի օրը հավաք տեղ ունեցավ Փարիզում, ամսի 10-ին ավելի մեծ հավաք է լինելու եւ սա լինելու շատ ավելի շարունակական բայց աշխատանքը տարբեր մակարդակներով տեղի ունենում մենք համենդպս մեր ռեսուրսները մոբիլիզացրել ենք ոչ միայն համանքային կառույցների իմաստով այլ նաև մեր նախկին իգործականների որոնք սփյուրքում են մեր սփյուրքի երիտասարդ դեսպաններն են բոլորը ակտիվ աշխատում բոլոր երկրներում այդքանը կոնտրոլ պատասխանեցի շատ լավ Եղավ, շնորհակալություն ձեզ։